արթնացա ու հասկացա, որ այսօր պետք է գնամ հանդիպման։ Այսօր այն օրն է, որի ընթացքում առաջին անգամ ծանոթանալու եմ եւ ծրագրին, եւ կազմակերպիչներին ու ամենակարևորը մասնակիցների հետ։ Դպրոցի մասին իմացա նախորդ տարվա մասնակիցներից մեկի Instagram-ի էջից։ Երկար ժամանակ ստատուսներ էի գրում ու հավաքում էի լայքեր, հետո հասկացա, որ պետք է ոչ թե լայքեր, այլ վյուեր։ Ունենալով մի քանի տարվա աշխատանքային փորձ հեռուստատեսությունում, ռադիոյում, մեդիայում առհասարակ, ես որոշեցի, որ արդեն ժամանակն է սեփական մեդիա հարթակն ունենալու ու կարծում եմ, որ դասընթացն ինձ այդ հարցում կօգնի։ Արագ քայլերով բարձրացա հանդիպման վայրը ու հասկացա, որ գտնվում եմ ճիշտ վայրում, ճիշտ մարդկանց շրջանում։ Շատ ուրախ եմ, որ անցա այս ծրագրին եւ մեծ ակնկալիքներ ունեմ կապված վլոգինգի դպրոցի հետ։ Հույս ունեմ նախաձեռնությունից կտա համապատասխան գիտելիքներ, ինչպես ստեղծեմ իմ ալիքը, ինչպես վիդեոները նկարեմ, մոնտաժանամ եւ ինչպես զբաղվեմ դրա տարածմամբ։ Ինչու ոչ, նաեւ տեխնիկա, լավ տեխնիկա։ Տեխնիկի հետ էի շատ ուզում ծանոթանալ, թե ինչ որ չափով տեխնիկայի առումով, բայց ամենաշատը այդ Bitcoin-ի մասնակցելու հնարավորությունն էր, որ շատ գերող էր ինձ խոս։ Ծրագրի արդյունքում ակնկալում եմ ծանոթանալ հայկական YouTube համայնքին, ինչպես նաև ստանալ այն մասնագիտական գիտելիքները, որոնք կօգնեն ինձ գաղափարներս դարձնել իրականություն։ Ուզում եմ մարդկանց տալ տեղեկատվական եւ ինֆորմատիվ վիդեոներ, լուսանկարչական tutorial-ներ եւ lifehack-եր հայելեզու, ես նույնպես չէի տեսնում, չէի գտնում, ու ուզում եմ ապաման իմ կողմից YouTube-ում ավելացնել դա։ Երբ որ մասնակիցները սկսեցին ներկանալ ու ասել իրենց հուզող խնդիրներն ու այն նպատակ ինչի համար հավաքվել են, այդ մարդկանց շրջանում գտա ես ապագա կոլեգաների, գաղափարակից ընկերների։ Ուզում եմ, որ ես եմ մեդիա նախաձեռնությունը, ինստա շատ հմտություններ, շատ մոտիվացիա, որպես ես կարողանամ իրագործել իմ գաղափարները։ Ես շատ ուզում եմ, որ իմ լսարանը լինի Բայով եմ արևում, շատ լավ է։ Սիրում եմ վլոգինգ, ԱՄՆ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, վիզա։ Նախ շատ իրականում տենց շատ կոլոջն, պրոստը ոտոր էսա կարջ, տենց դրաշում։ Որ ես հանդիպեցի համացանցում, իհարկե միան Sorry, մի հապելուսյա։ Կտա։ Ճանմիջական եմ։